Pernam çanam vi taka vore ino dame. Akar khe. Kino me chino mi taka vore ino. E taka vore miyak nakhshun akhchik e ino. Et akhchikan sirumen irek tgam. Թակավորն ասում է, դե որը տենցակ կանչա թողան, ես պիտի ասեմ, վինը պիտի առնես։ Եվ կանչում են տղաներին, եվ տղաները գարում են, թակավորն ասում է, տղերք ջան, իրեքդ էլ լավն եք, բայց պետք է գնաք պետություն, որ պետությունից ելնի, որ քաղաքից ելնի, այդ ժամանակ էլ ամեն մեկը իրար նվեր պետք է առնենք։ Եվ թագավորը տղաներին ուղարկում է տարբեր երկիրներ։ Մեկն էթում է Ռիգա, մեկն էթում է Մոսկվա, մեկն էր մի ուրիշ երկիր, մեկն էթում է տեսնում է, որ հերթ է կանգնած, հարցնում է, թե ինչ են ծախում, ասում է խայրի, և ասում է, ըհը, այդ էդ կառնեմ, և մուս տղաներ է գնում, տեսնում, որ երի հերթ է կանգնած, հարցնում է, թե ինչ են ծախում, ասում է, սամայրոտ, ասում են, որ խինգ դոպեց կհասնես աշխարհի մուս ծերը, և տղան ասում է, դրանից էլ ինչ լավ նվեր, մուս տղաներ է գնում, տեսնում, որ հերթ է կանգնած, հարցնում են, թե ինչ են ծխում, ասում է, անմահական խնձոն, և տղաները պարինավորվում են, որ այդ գնալու ժամից իրար հետ կհամպիտեն, իրար հետ կգնան թագավորի կուշտը, և արդեն ասելու պահն է, թե ինչ են առել, մեկն ասում է խայրի, մուսն ասում է սամայրոտ, մեկն էլ ասում է անմահական խնձոր, առաջին տղեն ասում են, թե առաջին տղեն ասում է, եկեք իմ խայրին դնենք, տեսնենք մեր սիրած աղջիկը ինչ է անում, դրած տեսնում են, որ մեր աղջիկը ձեռքերը խաչած, բժշկ, մշժշկ, օգնություն չկա, փրկություն չկա, և ասում են, եկեք իմ սամայրոտը դնենք, և հասնենք մեր սիրած աղջիկա մոտ, և դնում են, 5 րոպեից հասնում են, և մուս տղեն ասում է, իմ խնձորը կտրեք, տվեք, թողնա ուտի համով է, կտրում են, տալիս են աղջկան, 5 րոպեից կանգնում է ոտքին, և աղջիկը շնորհակալություն է հայտնում, որ խաբար էր եղել, որ նա հիվանդ էր, և ասում է աղջիկը, արքո հայրին, աղջիկն ասում է, շնորհակալություն, որ դուք հասակ, են մի տղաներ ասում է, բա իմ խնձոր է, նա ասում է, ոնց աղջիկ նա պատասխանում է, ոնց քո խնձորը, քո խնձորը ախարի ես արդեն կերեր եմ, և թագավոր է աղջիկը հավանում է խնձոր բերող տղային։